Թահր Նյուզն արդեն տեղեկացրել էր, որ այժմ տեղի է ունենում Զառա Արամյանի հոգեհանգստի արարողությունը, որին ներկա է գտնվել նաև Կամո Սեյրանյանը։ Նա խոսել է իր և Զառայի մտերմության մասին և պատմել իրենց հեռախոսազանգից մի փոքրիկ հատված։ Առաջարկում ենք առանց մեկնաբանության լսել Կամո Սեյրանյանի խոսքը։ Ժողովուրդ ջան, շատ հուզված եմ։ Զառան մեզանից բոլորիցս գնաց, հայ ազգից, կարելի ասել հայ ազգի ամենատաղանդավոր սիրված դերասանուհիներից, արտիստներից։ Մենք շատ մտերիմ ենք եղել Զառայի հետ։ Այս երկու օրվա մեջ ես հուշերով, դաժե YouTube-ով նայեցի իմ ու Զառայի տաքսի բաթլը։ Ինչ եմ ուզում ասեմ, առաջերտին Զառայի ընտանիքին եմ համբերություն մաղթում, մեր ժողովրդին, մեծ կորուստ ունենք, ու այսքան կամերաների առջև ես ինձ մի փոքր մեղավոր եմ զգում, մոտ 6 ամիս առաջ զանգեց ինձ, գոված, գոված, ախ, Կամո ջան, Սեյդա, աղջիկդ էդ ինչ հրաշք ա երգում։ Ասի, Զառա ջան, խոսք եմ տալիս, գամ քեզ տեսնեմ, ու չեմ գնացել, որի համար ներողություն եմ խնդրում իմ շատ սիրելի Զառային, ու որ դեպքը իմացա, առաջինը զանգեցի մեր Կարենին, երկուսի։ Գիտեմ, որ Կարենը շատ մտերիմ էր, ասի, Կարեն, երբ ա պանիխիդան թաղումը, ասի, ես անձամբ ուզում եմ, որ Զառայի թաղման օրը ես նվագեմ, բայց ստեղ էլ չեմ կարողանում, որտեղ առավոտյան 6-ին հանրապետությունից ես պետք է մեկնեմ։ Ինչ եմ ասում, չգիտեմ ինչ ասեմ, ժողովուրդ ջան։ Այսքանը երևի։ Հիշեցնենք, որ օրեր առաջ սրտի լուրջ խնդրի և թթվածնի անբավարարության պատճառով Զառա Արամյանը տեղափոխվել էր Երևանի Հերացու թիվ 1 հիվանդանոցային համալիր։ Հայտնիներից շատերն, անդրադառնալով ցավալի լուրին, իրենց սոցիալական էջերում ցավակցական հրապարակումներ էին արել։ Դերասանուհի Լուիզա Ներսիսյանն իր ինստագրամյան հարթակի սթորի բաժնում հուզիչ գրառում էր արել։ «Մեր սիրելի Զառա, քեզ նվիրելով ողջ մեր սերը», գրել է նա՝ կիսելով իր ցավն ու խոր վիշտը սիրելի մարդու կորստի կապակցությամբ։ Լուիզա Ներսիսյանի այս կարճ, բայց զգացմունքային խոսքերը ևս մեկ անգամ վկայում են, թե որքան սիրված ու գնահատված էր Զառա Արամյանը գործընկերների և հանրության շրջանում։ Հրանտ Թոխատյանը գրել էր. «Զառա ջան, սիրուն, համով, տաղանդավոր ու շատ հարազատ, լույսերի մեջ մնաս։ Չգիտեմ, Զառ, էսպես պիտի չլիներ, դու խոստացել էիր», գրել էր Սյուզաննա Մելքոնյանը։ Հաղորդավար Արայիկ Համբարձումյանը գրել էր. «Մեր համով Զառա, շատ ափսոս»։ Ռաֆայել Երանոսյանի գրառումն այսպիսինն էր. «Լավագույնները հեռանում են, Զառա Արամյան, հանգչիր խաղաղությամբ»։ Ամալյա Հովհաննիսյանի հուզիչ պատմությունը։ Զառան. Նախորդ տարի փետրվարի 3-ին պիտի գնայինք իրենց տուն նկարահանման։ Այնքան ոգևորված էր, միշտ շատ դրական էր խոսում հաղորդմանս մասին ու վերջապես հանդիպելու էինք։ Երկարատև հիվանդ շրջանից հետո կազդուրվել էր, որդու ծննդյան խնջույքին էր պատրաստվում, որից հետո պիտի հանդիպեինք, ասում էր, ասելիք է հասունացել։ Հունվարի 27-ին մեր նամակագրությունում տան վիդեոներ էինք նայում, որ նկարահանման հատված որոշենք։ Հունվարի 29-ին գրեց, որ վիճակը կտրուկ վատացել է։ Առանց թթվածնային սարքի շնչել չի կարողանում։ Նկարահանումը չեղարկեցինք, այդ օրվանից մինչև վերջ առանց թթվածնային սարքի չէր կարողանում շնչել։ Միշտ կապի մեջ էինք, քանի որ անկախ հարցազրույցի կայանալ-չկայանալուց կարևոր էր իր լավ լինելը։ Բացառիկ ջերմ ու դրական մարդ էր։ Ուղիղ մեկ տարի թթվածնային սարքով շնչեց ու այդ ընթացքում չէր ուզում իրեն այդպես տեսնեն։ Ասում էր՝ չեմ ցանկանա ինձ այսպես հիշեն, երբեմն ընկճվում էր։ Բայց միշտ ասում էր՝ Աստված որքան կյանք կտա, սիրով կապրեմ։ Հիմա էլ վստահ եմ, Աստծո մոտ է։ Լույսերի մեջ մնաս, լավ մարդ, ջերմ տեսակ։ Գրել էր հաղորդավարուհին։ Ցավակցել էին նաև Գրիգոր Դանիելյանը, Պոնչ Իսպիրյանը, Մենչ Պետրոսյանը և այլք։ Հատկանշական է նշել, որ հաղորդավար, ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ Զառա Արամյանի առողջական խնդիրների մասին լուրերը դեռ նախորդ տարի տարածվեցին համացանցում։ Այդ ընթացքում և Զառան, և նրա դուստրը՝ Էլեն Գասպարյանը հրաժարվում էին մանրամասներ հաղորդել։ Սակայն Թերթ.am-ի հետ զրույցում երկար լռությունից հետո Զառա Արամյանը խոսել էր առողջական լուրջ խնդիրների, կյանքի բարդ փուլի և եթերում չլինելու պատճառների մասին։ Շնորհակալ եմ երկրպագուներիս, որ մտահոգված են իմ լինել-չլինելով։ Չեմ կորել, բավական ակտիվ եմ սոցիալական ցանցում և պարբերաբար անդրադառնում եմ արվեստին վերաբերվող ու տարբեր հետաքրքիր հարցերի։ Զրույցի ընթացքում նշել էր Զառա Արամյանն ու հավելել, որ բավական երկար ժամանակ՝ մոտ 2 տարի, եթերում չէ։ Անկեղծ լինեմ, ինձ համար էլ է շատ բարդ, որովհետև կյանքի շատ կարևոր հատված մոտ 35 տարի շատ ակտիվ եթերում եմ եղել։ Այնպես ստացվեց, որ հիմա չեմ կարողանում լինել եթերում։ Այս տարի լրանալու է 55-ամյակս, 21 տարեկանից եթերում եմ եղել։ Եվ բարդ է, և մյուս կողմից էլ մտածում եմ, որ վաղ թե ուշ պետք է թողնել եթերը։ Որովհետև մեր երիտասարդներն ավելի լավն են, ազատածին են, կիրթ ու կրեատիվ, նշել էր զրուցակիցը։ Զառա Արամյանը եթերում չէր, քանի որ առողջական լուրջ խնդիրներ ուներ և կյանքի բավական բարդ շրջան էր հաղթահարում։ Սրտի հետ կապված առողջական լուրջ խնդիրներ ունեմ և շատ բարդ շրջան եմ անցնում։ Կարող է օգնել միայն սրտի փոխպատվաստումը։ Բայց ես դրան չեմ գնա։ Ինչքան շնորհել է Աստված, այդքան էլ կապրեմ։ Ջանում եմ, որ ապրեմ բարի և արժանապատիվ։ Խնդիրը լուծված չէ։ Երբ սուր վիճակ է լինում, պառկում եմ իմ բժշկի՝ Խաչիկ Համբարձումյանի մոտ։ Սուր վիճակն անցնում է, մինչև սկսվում է հաջորդ սուր վիճակը։ Դիմելով իր հեռուստադիտողին և բոլոր այն մարդկանց, ովքեր այս ընթացքում գրում և անհանգստանում են, Զառա Արամյանն անկեղծացավ։ Իմ սիրելի հեռուստադիտողներ, հետևորդներ, ամբողջ կյանքում փորձել եմ ձեզ գոհացնել ու լավ տրամադրություն պարգևել։ Չեմ ուզում տարածված բառեր ասել, բայց իրականում բոլորիդ շատ սիրում եմ և վայելում եմ ձեր սերը, ձեր մտահոգությունն ու անհանգստությունն ինձ ուժ են տալիս։ Մաղթում եմ բոլորիս խաղաղություն թե երկնքում, թե հոգիներում, ամփոփել էր ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ Զառա Արամյանը։ Նշենք, որ դերասանուհի, հաղորդավարուհի Զառա Արամյանը ֆեյսբուքյան իր էջում հայտնել էր, որ լուրջ առողջական խնդիր ունի։ Հա, ես ունեմ լուրջ խնդիրներ սրտի հետ կապված և այժմ էլ գտնվում եմ թթվածնի տակ։ Բայց մի մեծ բայց, ուզում եմ ասել բոլորիդ, որ դուք ինձ տրված եք Տիրոջ կողմից։ Ձեր բոլորի բարեմաղթանքներն ու սիրո արտահայտումը ինձ օդ ու ջուր է, ապրեցնում է ինձ։ Աստվածային հրաշք է, դուք հրաշք եք։ Սերն ու բարությունը ցանելիս նույն պտուղներն ես վայելում։ Բոլորիդ հավատք, խաղաղություն ու սեր, ընդմիշտ ձեր Զառա Արամյան։ Վստահ եմ, որ էլի կակտիվանան ինձ թաղող կայքերը իրենց «Տխուր լուր Զառա Արամյանից» վերնագրով։ Ու էլի ոմանք կգրեն ցավակցականներ, ի դեպ շատ հուզիչ։ Հա, ես ունեմ լուրջ խնդիրներ սրտի հետ կապված և այժմ էլ գտնվում եմ թթվածնի տակ, բայց մի մեծ բայց։ Ուզում եմ ասել բոլորիդ, որ դուք ինձ տրված եք Տիրոջ կողմից։ Ձեր բոլորի բարեմաղթանքներն ու սիրո արտահայտումը ինձ օդ ու ջուր է, ապրեցնում է ինձ։ Աստվածային հրաշք է, դուք հրաշք եք։ Սերն ու բարությունը ցանելիս նույն պտուղներն ես վայելում։ Բոլորիդ հավատք, խաղաղություն ու սեր, ընդմիշտ ձեր Զառա Արամյան։